Ողջույն, սիրելիներս, պատրաստում ենք մակֆիկի, մակֆայի ծովային կենդանիներով մակարոնչիկները։ Վերցնում ենք մեզ հարմար չափաբաժինը, որքան որ պատրաստելու ենք, ջուրը հասցնում ենք նախապես եռման աստիճանի, ավելացնում ենք կերակրի աղ, բուսայուղ, ավելացնում ենք մեր մակարոնները, եփելու ենք այնքան, մինչև որ լիարժեք պատրաստ լինի։ Երբ արդեն պատրաստ լինի, տեղափոխում ենք ափսեի մեջ, ավելացնում ենք թթվասեր կամ մածուն, ըստ ցանկության։ Համը ընդգծելու համար կարող եք ավելացնել մի փոքր կարագ, այդպես ավելի հյութեղ և ախորժելի է ստացվում։ Սա իմ բալիկի ամենասիրելի մակարոններից մեկն է։ Դուք էլ պատրաստեք, հաստատ չեք փոշմանելու։ Եթե ուզում եք տեսնել այսպիսի համեղ բաղադրատոմսեր, միացեք իմ ալիքին, հիմա լինկը կդնեմ էկրանին, սեղմեք, անցեք ալիք, բաժանորդագրվեք իմ ալիքին։ Իմ ալիքը նորաբաց է, դուք այնտեղ կգտնեք շատ-շատ համեղ բաղադրատոմսեր, որոնք սիրով պատրաստում եմ ձեզ համար։ Սիրում եմ բոլորիդ շատ-շատ, կհանդիպենք։